Որոշ ժամանակ առաջ համացանցում Գևորգ Մկրտչյանի հրապարակումից հետո լուրեր էին տարածվել, որ երգիչը նշանադրվել է, սակայն ավելի ուշ նրա սիրելին հայտնեց, որ դա նկարահանման հրապարակից էր։ Օրերս Քրիստինան իր էջում հարց ու պատասխան էր կազմակերպել, որի ընթացքում նրան հարցրել էին նաև նշանադրության մասին։ Քրիստինան և Գևորգը համատեղ էին պատասխանել, ասելով, որ շուտով կգա այդ օրը։ Նրանց խոսքն առաջարկում ենք դիտել այս հոլովակում։ Ամենահաճախ հարցը. Երբ է մեր նշանդրեքը, ուրեմն մեր նշանդրեքը պետք է լիներ սեպտեմբերի 25-ին, բայց քանի որ Հայաստանում սկսեց պատերազմ, մենք որոշեցինք հետա